Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Դեսանտայինները վիճում են, թե ով է սպանել Բեն Լադենին։ Հայաստանի քաղաքացուն բռնել են հարավային Դակոտայում։ Ցանցահենները գողացել են Home Depot-ի մոտ 53 միլիոն էլեկտրոնային հասցեներ։ Թուրքական թերթը ստել է անձնավորի վերաբերյալ։ Հայաստանից 10 տարում հեռացել են 320 000 մարդ։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Նախագահ Բարակ Օբաման նոյեմբերի 7-ին դիմել է Կոնգրեսին, խնդրելով 3.2 միլիարդ դոլարով ավելացնել բյուջեն Իսլամական պետության դեմ պայքարի համար։ Նահանգները հավելյալ ֆինանսավորում է կուղի Սիրիայում և Իրաքում ջիհադիստների դիրքերի վրա ավիահարձակումներին։ Գումարը ներառում է 500 միլիոն դոլար Իսլամական պետության դեմ պայքարում Իրաքի և քրդերի բանակին օգնություն ցուցաբերելու համար, և նախատեսվում է նաև աշխատավարձ Իրաքում 600 ամերիկացի զինվորական խորհրդատուների և 800 զինվորականների համար, որոնք ապահովում են Բաղդադում ամերիկյան դեսպանության և Բաղդադի օդանավակայանի պահպանությունը։ Ըստ ամերիկացի փորձագետների գնահատման, իսլամիստների դեմ ողջ գործողությունը կարող է գերազանցել 2011 թվականի Լիբիայի հակամարտության ընթացքում Վաշինգտոնի ծախսերը, որոնք կազմել էին մոտավորապես 1 միլիարդ դոլար։ Միացյալ Նահանգների զինվորականները հաջող կերպով փորձարկել են Aegis հակաարթիռային պաշտպանության համակարգը։ Այս մասին հայտնում է Reuters-ը, հղում անելով իրավիճակին ծանոթ աղբյուրներին։ Հաղորդվում է, որ Aegis-ի հակաարթիռները փորձարկումների շրջանակում Հավայան կղզիների մոտ միաժամանակ ոչնչացրել են 3 թիրախներ, 2-ը թևավոր հրթիռներ, ինչպես նաև 1 բալիստիկ հրթիռ։ Փորձարկումների ժամանակ գործի է դրվել ամերիկյան ռազմածովային ուժերի ականակիր նավ։ Փորձարկումները հաստատել են հակահրթիռային համակարգի արդիականացման հաջողությունը, այդ թվում դրա ցամաքային տարբերակի Aegis Shore-ի դեմ դեպքում, որը կտեղադրեն Ռումինիայում հաջորդ տարի։ Տրանսպորտի անվտանգության հարցերով վարչությունը այս տարվա առաջին 10 ամիսներին 1855 միավոր զենք է հայտնաբերել ավիաուղևորների ձերքի ուղեբեռներում։ Նման տվյալներ է հրապարակել ազգային անվտանգության նախարարությունը։ Անցած տարի ցուցանիշը եղել է 1813։ Գերատեսչությունում նշել են, որ նշված թվականակից 1471 միավորը գտնվել են լիցքավորված և կիրառման պատրաստ վիճակում։ Նշվում է, որ նույն ժամանակահատվածում անձնական ուղեբեռներում հայտնաբերվել են 3048 էլեկտրաշոկային ատրճանակ, հրացանների ճշգրիտ պատճեններ, հրազենի բաղադրիչ մասեր և այլ վտանգավոր առարկաներ։ Միայն անցած շաբաթ ձերքի ուղեբեռներում հայտնաբերվել է 41 ատրճանակ, որից 34-ը լիցքավորված։ Վարչությունում հստակեցրել են, որ ամեն օր աշխատակիցները ստուգում են մոտ 1.89 միլիոն ուղևորների ուղեբեռներ։ Հայտնաբերված զենքը փոխանցվում է տեղի իշխանություններին ուղեբեռում նման իր ունենալու հանգամանքները պարզաբանելու նպատակով։ Օբաման նամակ է գրել Խամենեին, դիտենք մանրամասները։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման նամակ է ուղարկել Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեին, որում հայտարարել է, թե Վաշինգտոնը, ինչպես և Թեհրանը, շահագրգռված է Սիրիայում և Իրաքում գործող Իսլամական պետությունը աբեկչական խմբավորման ջախջախման հարցում։ Այդ մասին հաղորդել է The Wall Street Journal թերթը։ Նամակը երևույթին նպատակ ուներ աջակցել Իսլամական պետության դեմ պայքարի ռազմարշավին, ինչպես նաև Իրանի կրոնական առաջնորդին դրդել համաձայնություն կնքելու իրանական միջուկային ծրագրի շուրջ, նշում է հրատարակությունը, որի տվյալներով դա 2009 թվականից ի վեր նախագահ Բարակ Օբամայի արդեն առնվազն 4-րդ ուղերձն է Իրանի հոգևոր առաջնորդին։ Այն հաստիատիրոջը ուղարկվել է հոկտեմբերի կեսին։ Միևնույն ժամանակ, մեկնաբանելով հրապարակումը, Սպիտակ տունը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները չի պատրաստվում
ռազմական համագործակցություն հաստատել Իրանի հետ և նրա հետ հետախուզական տվյալներ փոխանակել իսլամական պետության դեմ պայքարելու նպատակով։ Սակայն Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջաշուա Էրնստը չի հերքել The Wall Street Journal-ում հրապարակված հոդվածի բովանդակությունը. «Ես չեմ կարող խոսել նախագահի և աշխարհի մեկ այլ ղեկավարի անձնական նամակագրության մասին»,» հայտարարել է Վաշինգտոնի վարչակազմի ղեկավարի ներկայացուցիչը։ Վաշինգտոն նահանգի պետական հարկերի վարչությունը բանկային դարակներից մեկում հայտնաբերել է շականակագույն կազմով նոթատետր էսքիզներով, որոնց հեղինակը նկարիչ Փաբլո Պիկասոն է։ Հայտնաբերված նոթատետրը վաճառքի է հանվել աջորդում։ Նոթատետրում կա մեր կանանց մոտ 30 էսքիզ, որոնք արվել են ջրաներկով, մոխիրով և մատիտով։ Որոշ էսքիզների տակ դրված է նկարչի ստորագրությունը, իսկ նրանցից մեկում նշված է նաև ամսաթիվը՝ Փարիզ, 1912 թվական մարտի 12, Պիկասո։ Նկարները հայտնաբերվել են դեռևս 2009-ին, երբ երկար ժամանակ չգործածվող բանկային դարակը փոխանցվել է վարչությանը։ Սակայն ըստ օրենքի նկարները թույլատրվում էր վաճառել աջորդում միայն 5 տարի անց։ Այդ ժամանակահատվածում կարող էր հայտնաբերվել նկարների տերը։ Կարելի է պատկերացնել, թե ինչպես է 100 տարի առաջ Փաբլո Պիկասոն արել այդ էսքիզները։ Այս տետրը եզակի է, սա նրա անձնական իրն է։ Հավանաբար այս նկարներով նա փորձել է զարգացնել իր վարպետությունը, նշել է աջորդի տան ներկայացուցիչը։ Նոթատետրի նախնական արժեքը չի նշվում։ Այովա նահանգում դեռահասը սեփական եղբոր հնգամյա Դամինիկ Էլքնսի սպանության մեջ է մեղադրվում։ Դեռահասի դատը սկսվել է նոյեմբերի 7-ին։ 2013 թվականին 18-ամյա Քոդի Մեցկեր Մատսոնը ծեծել է երեխային, ինչից հետո խեղդել է լողավազանում։ Հարցաքննության ժամանակ նա հայտարարել է, որ իրական աշխարհը վիրտուալի հետ է շփոթել և կարծել, որ պայքարում է կանաչ գաբլինի դեմ։ Ըստ մեղադրյալի, իր պատկերացրած տեսարանը նման է Skylanders խաղի դրվագներից մեկին։ Դեռահասը խոստովանել է, որ հալյուցինացիաներ է ունենում և սպանության պահին նա առաջին անգամ չէր, որ հայտնվել էր այդ վիճակում։ «Ես հիշում եմ, թե ինչպես եմ հարձակվել նրա վրա և ջարդել դեմքը», ասել է մեղադրյալը։ Նա նաև պատմել է, որ տեսել է կանաչ տգեղ փոքրիկ արարածների, որոնք կռվել են իր ծանոթների հետ։ Դեռահասը պատմել է, որ ինքը սկսել է խեղդել եղբորը, նրա գլուխը ջրի տակ պահելով և աղյուսով հարվածելով գաբլինների նման։ Ներկայումս Մեցկեր Մատսոնը մեկուսացված է, նրա պաշտպանությունը պնդում է, որ տղան անմեղ սունակ է, իսկ նրա մոր հարցաքննության ժամանակ պարզվել է, որ կոդիով հղիության ընթացքում 3 ամիս մեթամֆետամին է օգտագործել։ Դեսանտայինները վիճում են, թե ով է սպանել Բեն Լադենին։ Դիտենք մանրամասները։ Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի հատուկ նշանակության ջոկատի զինծառայողները, ովքեր մասնակցել են Ալ-Քաիդա հաբեկչական խմբավորման առաջնորդ Ուսամա Բեն Լադենին վերացնելու գործողությանը, չեն կարողացել եզրակացության գալ, թե նրանցից ով է արձակել վճռական կրակոցը։ Հաբեկչին սպանող է իրեն անվանում միանգամից 2 մարդ։ Նրանցից մեկը, Ռոբերտ Օնիլը, նոյեմբերի 6-ին հայտարարել է, որ հենց ինքն է սպանել Բեն Լադենին։ 38-ամյա տղամարդը անձը բացահայտելու որոշումը ընդունել է, երբ նրան զրկել են սոցիալական նպաստներից։ Հատուկ ջոկատայինը 20 տարվա փոխարեն, որը անդրաժեշտ է եղել ծառայել, մնացել է զորքերում ընդամենը 16 տարի։ Նրան ընդդիմացել է մեկ այլ հատուկ ջոկատային, ով ցանկացել է անհայտ մնալ։ Associated Press գործակալության աղբյուրի տվյալներով զինծառայողը հայտարարել է, որ մինչ այն պահը, երբ Օնիլը կմտներ սենյակ, որտեղ գտնվում էր Բեն Լադենը, այնտեղ էր արդեն 2 զինծառայող։ Նրանցից մեկը Մատ Բիսնետն էր, դժվար օր գրքի հեղինակը։ Այդ հատուկ ջոկատայիններից մեկն է իր խոսքով արձակել վճռական կրակոցը։ 2 տարբեր մարդիկ բացարձակ տարբեր պատմություններ են պատմում, ինչ որ պատճառներից ելնելով։ «Ինչ էլ Օնիլն ասի, ես չէի ցանկանա դրան առնչվել», ասել է Բիսնետը։ Ըստ նրա, 2 հատուկ ջոկատայիններից ոչ մեկն էլ չի կրակել Բեն Լադենի վրա։ Սովորաբար այդ ստորաբաժանման վետերանները լրություն են պահպանում և հրապարակավ իրենց չեն վերագրում իրականացված գործողությունների հաջողությունները։ Բեն Լադենը սպանվել է 2011-ի մայիսին։
Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից եւ մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Հարավային Դակոտա նահանգից Հայաստանի քաղաքացին ձերբակալվել է եւ մեղադրվել Իլինոյս նահանգի Շելբիվիլի քարտուղարության գրասենյակում անձը հաստատող կեղծ փաստաթուղթ ձեռբերելու փորձի համար։ Դատախազը տեղեկացրել է, որ Հայաստանի քաղաքացի Միքայել Սիմոնյանը Իլինոյսում վարորդական իրավունք ստանալու համար դիմում ներկայացնելիս Հարավային Դակոտա նահանգի Քիստոն քաղաքի հասե է մատնանշել։ Նա կոմունալ ծառայությունների համար կեղծ անուններով երկու հաշիվ է օգտագործել, փորձելով Իլինոյսում վարորդական վկայական ստանալ։ Նա նաև պետքարտուղարությունից ներգաղթի թույլտվություն է ներկայացրել, որը նույնպես կեղծ է եղել, ասել է դատախազը։ Անձը հաստատող փաստաթուղթը ստանալու համար կեղծ տեղեկատվություն տրամադրելու համար որպես պատիժ սահմանված է մինչև 3 տարի ժամկետով ազատազրկում և $25,000 չափով տուգանք։ Սիմոնյանը կանգնել է շրջանային դատարանի առջև և կալանավորվել է ներքին անվտանգության նախարարության դաշնային գործակալների կողմից։ Նրանց հետաքննությունը կարող է բերել դաշնային մեղադրանքի առաջադրման։ Ոստիկանությունը ձերբակալել է ավազակախմբի մի անդամի, որը մեղադրվում է օգոստոսին Լա Կրեսենտայում գողությունների մեջ։ Ոստիկանության փոխանցմամբ Լոս Անջելեսի 25-ամյա բնակիչ Սերջիո Ռոհան ինքնությունը չպարզված մի կնոջ հետ փորձել է ներխուժել 3400 Brook Hill Street հասեում գտնվող տուն։ Գլենդելի ոստիկանության ներկայացուցիչ Թերնի Լայթվուդի խոսքով նա զինված է եղել հրազենով։ Ըստ իրավապահների, Ռոհան և կինը թակել են դուրը օգոստոսի 6-ի երեկոյան, իսկ այն բացելուց հետո փորձել են ներխուժել։ 64-ամյա տղամարդը և նրա 22-ամյա որդին փակել են դուրը և կողոպտիչները փախուստի են դիմել։ Ոստիկանությունը ի վերջո պարզել է Ռոհայի ինքնությունը։ Նրա տանից ատրճանակներ, զինամթերք և մեթամֆետամինով պայսակ է հայտնաբերվել։ Ռոհան ձերբակալվել է և նրա համար $100,000 գրավ է նշանակվել։ Տան խուզարկության ժամանակ ձերբակալվել է 22-ամյա մի կին, ում ինքնությունը չի հաղորդվում։ Beverly Hills-ի ոստիկանությունը հետաքննում է դժբախտ դեպքը, որ տեղի է ունեցել 400 South Rexford Drive հասեյում։ Տղամարդն ընկել է վերելակի հորը և մահացել։ Դեպքի մասին ազանգը ստացվել է երեկոյան ժամը 8:50-ին։ Դեպքի վայր ոստիկաններ և փրկարարներ են հրավիրվել։ Ոստիկանության սերժանտ Ջովանի Տրեհոյի խոսքով պարզվել է զոհվածի ինքնությունը։ Նա Սան Բերնարդինոյի բնակիչ 31-ամյա Ֆրենկ Բերայլն է։ Քնչական ծառայության ներկայացուցիչ Էդ Վինթերի խոսքով նա վերելակ վերանորոգող է եղել և աշխատել է MTEC Elevator Services ընկերությունում։ Նրա դին հայտնաբերվել է եռահարկ շենքի վերելակի հորի առաջին հարկի մակարդակում։ Ըստ իրավապահների, տեղի ունեցածը դժբախտ պատահականություն է։ Այդահոյում ուղղաթիռ է կործանվել։ Դիտենք։ Այդահոյում կործանվել է ազգային գվարդիայի ցամաքային զորքերին պատկանող ուղղաթիռը, անձնակազմի երկու անդամներն էլ զոհվել են։ Միջադեպը տեղի ունեցել նահանգի մայրաքաղաք Բոյզի մերձակայքում 3 երեկոյան ժամը 7-ի սահմաններում։ Այդահո նահանգում ազգային գվարդիայի ներկայացուցիչ փոխգնդապետ Թիմ Մարսանոյի խոսքով կործանման պահին ուղղաթիռում երկու մարդ է եղել։ Օթանավը երեկոյան ուսումնական թրիչք է իրականացրել։ Միացյալ Նահանգների ազգային գվարդիայի անձնակազմի կանայք և տղամարդիկ սկում են մեր եղբայրների մահը։ Նրանք զոհվեցին ուսումնական վարժանքների ժամանակ, որ միտված էին ազգի պաշտպանության ամրապնդմանը, հայտարարել է գեներալ մայոր Գերի Սեյլերը։ Ուղղաթիռի կործանման պատճառներն անհայտ են։ Ազգային գվարդիան հետաքննություն է սկսել։ Դեպքի վայրում աշխատում են փրկարարները և հրշեջները։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ կործանված ուղղաթիռը պատկանում էր ազգային գվարդիայի ցամաքային զորքերի ավիացիոն 183-րդ գնդին։ Նախնական տվյալներով այն եղել է McDonnell Douglas AH-64 Apache մագնիշի օդային մեքենա։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Հարգելի հայրենակիցներ, սիրով հրավիրում ենք ձեզ մասնակցելու ճանաչված հեռուստալրագրող և դերասան, վարագույր և դիմագից հեռուստաժամերի տնորեն Ռուդիկ Հովսեփյանի ստեղծագործական գործնեության 25-ամյակին նվիրված հիշարժան երեկոյին։
որին իր սիրահոժար մասնակցությունն են վերելու Լոս Անջելեսի հայ համայնքի ճանաչված երկիչներ, անվանի արվեստագետներն ու մտավորականները։ Երեկոն տեղի կունենա 5-7 նոյեմբերի 13-ին, երեկոյան ժամը 7-ին ազգային առաջնորդարանի Գալաջյան սրահում։ Հասցեն 3325 North Glenoaks Boulevard, Bourbon։ Մանրամասն տեղեկությունների համար խնդրում ենք զանգահարել 323-559-7919 և 818-240-0600 հեռախոսաթվերով։ Ռուդիկ Հոսեփյան, բարեկամների խորհուրդ։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպարյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպարյան Law Group-ին։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ California օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաջողությունների 99% դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenoaks Boulevard, Glendale։ Հեռախոս 818-599-53։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063։ Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Վերջին օրերին հայ հանրությունը ալեկոծվել էր թուրքական բուլվարային Posta Tertimi հրապարակման վերաբերյալ, իբր աշխարհարճակ Շանսոնիեն Շվեցարիայում Հայաստանի դեսպան Շարլ Ազնավուրը հարցազրույց է տվել թուրքերին և սկանդալային հայտարարություններ արել։ Թուրք պրոդյուսեր Էրքան Օզերմանը գրել էր, թե Ազնավուրն ասել է, որ իր մայրը թուրք է, թուրքերն էլ լավ մարդիկ են։ Ապա տեղեկատվության պատճառով բրդովմունքի մեծ ալիք էր բարձրացել և նախ Հայաստանի արտաքին գործերի նախարարն էր համապատասխան հերքում տարածել և նշել, թե Շարլ Ազնավուրը որևէ հարցազրույց չի տվել թուրքական թերթին, ապա և Շարլ Ազնավուրի պաշտոնական Facebook-յան էջում հայտնվել էր Շանսոնիայի հերքումը. «Ես որևէ հարցազրույց չեմ տվել թուրքական Posta թերթին, խորապես վիրավորված եմ այդ ստոր մանիպուլյացիայից», նշել է Ազնավուրը։ Պարզվել է, որ նա ընդամենը ճաշել է թուրք պրոդյուսերի հետ, իսկ հարցազրույց չի եղել։ Սա հերթական անգամ ապացուցում է, որ թուրքական քարոշճամեքենան հավատարիմ է իր կեղծարար ոգուն և փորձելու է կրկին
ստահոտ լուրեր տարածել ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախաշեմին։ Միգրացիայի տեմպերը Հայաստանում շարնակում են աճել, այդ մասին ահազանգել է ժողովրդագիր Ռոբեն Եգանյանը, ով այսօր ասուլիս է տվել Երևանում։ Նրա տվյալներով 2001-ից 2011 թվականին Հայաստանից հեռացել է և չի վերադարձել մոտ 320,000 մարդ։ Այս տվյալները հաշվել ենք 2001 և 2011 թվականի մարդահամարների միջակայքում ընկած ժամանակահատվածում ծնված և մահացած, Հայաստան վերադարձած և հեռացած մարդկանց տվյալները համադրելով, նշել է նա։ Եգանյանը ցավով է նշում, որ միգրացիայի տարեկան հստակ վիճակագրություն մեզ մոտ դժվար է կազմել, քանի որ շատ մարդիկ հեռանում են երկրից առանց համապատասխան գրանցումներն անցնելու։ Շատ մարդիկ տեղյակ էլ չեն, որ պետք է հեռանալուց առաջ համապատասխան մարմինների մոտ գրանցվեն։ Շատ մարդիկ էլ գնում են և նոր որոշում հետ չգալ, նկատել է նա։ Երեք ուշ երեկոյան ոստիկանությունում ահազանգ է ստացվել, որ վերին Շենգավիթի փողոցում տղամարդու դիակ է հայտնաբերվել։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները պարզել են, որ մահը վրա է հասել դանակի հարվածից։ Պարզվել է, որ վիճաբանություն է տեղի ունեցել նույն փողոցի բնակիչ 25-ամյա Արթուր Ազատյանի և 43-ամյա Անդրանիկ Փարսամյանի միջև։ Ազատյանը դանակահարել և սպանել է իրենից տարիքով տղամարդուն։ Նշենք, որ սպանվածը արեստավոր էր, իսկ սպանությունը կատարողը նախկինում 2 անգամ դատապարտված և մինչ դանակահարելը նրանք իրար հետ խմելիս են եղել և կենցաղային հարցերի շուրջ վիճաբանությունն ավարտվել է սպանությամբ։ Ժամեր անց սպանությունը բացահայտվել է, սպանությունը կատարողը հայտնաբերվել և ձերբակալվել է, հայտնաբերվել է նաև դանակը։ Բախումներ Բելգիայում, դիտենք։ Բրյուսելում 100,000 բելգիացիների մասնակցությամբ ցույց է կայացել ուղված տնտեսման խիստ միջոցների դեմ։ Ոստիկանության հետ բախումներ են եղել։ Ըստ աղբյուրի, ոստիկանությունը ցուցարարներին ցրելու համար ջերցան մեքենաներ և արցունքաբեր գազ է կիրառել։ Բողոքողները ոստիկանների վրա քարեր և բռնկվող նյութեր են նետել, ինչպես նաև այրել մի քանի մեքենա։ Ոստիկանության հետ բախումներից տուժել է 14 մարդ։ Տեղական լրատվամիջոցները նշում են, թե տվյալ ցույցը ամենա զանգվածային էր Բելգիայում երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո։ Ցույցին մասնակցել են տարբեր ոլորտների ներկայացուցիչներ։ Բելգիայի վարչապետ Շարլ Միշելը բանակցություններ է վարում արմիությունների հետ, որոնք դեմ են խնայողության ռեժիմին։ Կառավարությունը մտադիր է բարձրացնել կենսաթոշակային տարիքը, կրճատել բյուջետային հիմնարկների ֆինանսավորումը և սառեցնել աշխատավարձերը պետբյուջեի դեֆիցիտը կրճատելու համար։ Ռիո դե Ժանեյրոյի ոստիկանությունը շուրջ 3 տոննա թմրանյութ է արգրավել այն թաքստոցից, որը սարքավորված է եղել Գալիան միջազգային օդանավակայանի թրիչկա վայրեջկային գոտու մերձակայքում։ Այդ մասին հայտնել են հատուկ գործողությունների ոստիկանական գումարտակի ներկայացուցիչները։ Թմրանյութերի փաթեթվածքների հետ, որոնց մեծ մասը պարունակել է կոկեին, գտնվել են 5 ինքնաձիգ և 1 դյուրակիր համակարգիչ։ Ոստիկանության հատուկ ստորաբաժանումները թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ ծավալուն գործողություն են սկսել Ռիո դե Ժանեյրոյի հյուսիսային և հյուսիսարևմտյան արվարձաններում։ Այդ շրջանը, որը հայտնի է որպես Բայշադա Ֆլումինենսի, իրենց հենակետերի համար ընտրել են թմրամաֆիայի այն խմբավորումները, որոնց ավելի վաղ իրավապահ մարմինները դուրս էին մղել քաղաքի կենտրոնին հարող հետնախորշերից։ Ուժգին պայթուն է որոտացել Արգենտինայի կենտրոնական մասի Կորդովայի նահանգի Լաքուն ներքի կոմբինատում, ինչի հետևանքով տարբեր աստիճանի ծանրության վերքեր է ստացել շուրջ 50 մարդ։ Պայթունը 3 երեկոյան տեղի ունեցել Կորդովա քաղաքի շրջաններից մեկում, դրա պատճառները առայժմ պարզված չեն։ Տեղական իշխանությունների տվյալներով վնասվածքներ է ստացել շուրջ 50 մարդ, այդ թվում առնվազն 3 հոգի ծանր վիճակում են։ Տուժածներից 8-ին հոսպիտալացրել են։ Պայթունից կոտրվել են հարևան բնակելի շենքերի ապակիները։ Պատահարի վայրում է նահանգապետը, աշխատում են փրկարարների և հրշեջների խմբերը։ Ցանցահենները գողացել են Home Depot-ի մոտ 53 միլիոն էլեկտրոնային հասեներ։ Դիտենք։ Ցանցահենային հարձակումը Home Depot ցանցի վրա պարզվում է ավելի մասշտաբային է, քան թվում էր։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Home Depot-ի ցանցից գողացվել են
56 միլիոն կրեդիտ քարտերի տվյալներ, իսկ այժմ հաղորդվում է, որ ցանցայինները գողացել են հաճախորդների մոտ 53 միլիոն էլեկտրոնային հասցեներ։ Ընկերությունը օգտատերերին կոչ է արել դրսևորել զգոնություն, քանի որ չարագործները կարող են կիրառել էլեկտրոնային հասցեները ավելի գաղտնի տեղեկատվություն ստանալու համար։ Նոր մանրամասները հարձակման մասին հայտնի են դարձել Home Depot-ի անվտանգության մարմինների աշխատակիցների և անվտանգության հարցերով փորձագետների կողմից անցկացված ավելի քան երկամսյա հետաքննությունից հետո։ Պարզվել է, որ ռիթեյլերը դարձել է նույն մարտավարության զո, ինչ Target-ը, որի համակարգին ցանցայինները հասանելիություն են ստացել էլեկտրոնային հաշվի միջոցով։ Հետաքննության ընթացքին ծանոթ աղբյուրների խոսքով չարագործները Home Depot-ի համակարգում կարողացել են հայտնվել կողմնակի վաճառողի հասանելիության պարամետրերի ստացումից հետո, որից հետո օգտվել Windows օպերացիոն համակարգի խոցելիությունից։ Գործարար և մեկենաս Ջերի Փերենչյոն հայտարարել է $500 միլիոն արժողությամբ արվեստի 47 ստեղծագործություններ Լոս Անջելես քաունթի արվեստների թանգարանին նվիրելու որոշման մասին։ Խոսքը վերաբերում է այդ թվում Կլոդ Մոնեի, Էդգար Դեգայի, Էդուարդ Մանեի, Պաբլո Պիկասոյի, Կամիլ Պիսարիոյի գործերին։ Այդ մասին հայտնել է թանգարանի տնօրինությունը։ «Ինձ համար սա իրոք շատ կարևոր օր է», նշել է 83-ամյա Փերենչյոն։ «Ես Լոս Անջելեսում ապրել եմ 70 տարի, և իմ ընտանիքի համար շատ մեծ պատիվ է այս նվերը մատուցել քաղաքին»։ Փերենչյոն կարկադրել է հավաքածուն անհատույց թանգարանին հանձնել իր մահից հետո։ Առաջադրել է միայն մեկ պայման. Տնօրինությունը նախ պետք է ավարտի թանգարանի նոր շենքի կառուցումը, ինչը պլանավորված է 2023 թվականին։ Արվեստին նվիրաբերված ստեղծագործությունների ամբողջական ցուցակը առայժմ հրապարակված չէ, սակայն թանգարանի տնօրինությունն հայտնել է, որ ապագա ցուցանմուշների մեջ է Մոնեի «Վրձնի ջրաշուշաններ» կտավը։ The Walt Disney Corporation-ի զուտ շահույթը ֆինանսական 4-րդ երամսյակի արդյունքներով աճել է 8% և կազմել $1.5 միլիարդ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածում գրանցված $1.4 միլիարդ նկատմամբ։ Զվարճանքների և մեդիա ոլորտի խոշորագույն ընկերության շահույթը ավելացել է կինոստուդիայի գերազան ցուցանիշների շնորհիվ։ Եկամուտների ծավալն աճել է 7%, մինչև $12.39 միլիարդ, ինչը համընկել է վերլուծաբանների կանխատեսումներին։ Դիզնի կինոստուդիայի օպերացիոն շահույթը նախորդ երամսյակում ավելացել է գրեթե կրկնակի՝ մեկ տարի առաջվա $108 միլիոն ցուցանիշից, հասնելով մինչև $254 միլիոն։ Լայն սպառման ապրանքների թողարկմամբ զբաղվող ստորաբաժանումների օպերացիոն շահույթը ավելացել է 9% և կազմել $379 միլիոն։ Գործազրկության մակարդակը շարունակում է նվազել։ Ամերիկյան աշխատաշուկան հետևողականորեն աճում է։ Այս տարվա հոկտեմբերին Միացյալ Նահանգներում ստեղծվել են 214,000 նոր աշխատատեղեր, իսկ գործազրկության մակարդակը ցույց է տվել նվազագույն ցուցանիշը վերջին 6 տարվա ընթացքում ընդամենը 5.8%. Երկրորդ ամիսն անընդմեջ անձնակազմ են հավաքագրում արդյունաբերական և շինարարական հատվացի ընկերությունները։ Վերլուծաբաններն ակնկալում էին, որ հոկտեմբերին աշխատատեղերի աճը ավելին կլինի, սակայն դրական միտումները առանց դրա էլ ակնհայտ են։ Արդեն 9 ամիս շարունակ զբաղվածությունն աճում է ամսական առնվազն 200,000-ով, օգոստոսի և սեպտեմբերի տվյալները առևտրի նախարարության վերանայել է աճման ուղղությամբ։ Համարվում է, որ աշխատաշուկան արտացոլում է տնտեսական կոնյուկտուրայի փոփոխությունը կես տարվա ուշացումով։ Սկսած ապրիլից, այսինքն երկրորդ երամսյակից, Միացյալ Նահանգների համախառն ներքին արդյունքի աճը գերազանցում է 3%-ը։ Երկրորդ երամսյակում աճը կազմել է 4.6%, իսկ երրորդ երամսյակում նախնական տվյալներով 3.6%։ Փորձագետները միաժամանակ նշում են, որ աշխատավարձեր, այսինքն նաև սպառողունակությունը աճում է ավելի դանդաղ։ Ուստի Միացյալ Նահանգների դաշնային պահոստային համակարգը թեև ավարտել է տնտեսության խթանման հակաճգնաժամային ծրագիրը, սակայն չի շտապում բարձրացնել դրույքաչափերը զրոյական նշագծից։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։
Լեմոնդը գրում է, թե Իրանի իշխանությունները մշակել են մի օրինագիծ, որի համաձայն երկրի բնակիչներին արգելվում է պահել, զբոսանքի հանել և վաճառել շների և կապիկների։ Փաստաթղթում նշվում է, որ կանոնները չկատարելու դեպքում դրանց տերերին կարող է սպառնալ դաժան պատիժ, մտրակի 74 հարված կամ խոշոր դրամական տուգանք։ Իրանի դիմադրության ազգային խորհուրդը հայտնել է, թե բոլոր նրանք, ովքեր զբոսանքի կհանեն շների և կապիկների, որոնք վնասում են մարդկանց, մասնավորապես կանանց և երեխաների հանգստությանն ու առողջությանը, ինչպես նաև կզբաղվեն դրանց վաճառքով կամ կպահեն իրենց տներում, կտուգանվեն 300-ից մինչև $3,000 չափով կամ կպատժվեն մտրակի 74 հարվածներով։ Կենդանիները կբռնագրավեն։ Օրենքի ընդունվելու դեպքում երկրի առողջապահության նախարարությունը կհրապարակի այն կենդանիների ցուցակը, որոնք վնաս են հասցնում մարդու առողջությանը։ Բռնագրաված կենդանիներին կուղարկեն կենդանաբանական այգիներ կամ ազատ կարձակեն անտառում։ Բիլդն հայտնում է, թե Արաբ Շեյխը Ուրուգվայի նախագահ Խոսե Մուխիկային առաջարկել է $1,000,000 գնել նրա հին Volkswagen մեքենան։ Մուխիկայի 1987-ի երկնագույն Volkswagen Beetle-ը նրա միտումնավոր համեստ կյանքի խորհրդանիշն է, իսկ իրեն նախագահ Մուխիկային անվանում են աշխարհի ամենաաղքատ նախագահը։ Շեյխի անունը չի հրապարակվում, սակայն հայտնի է, որ Մուխիկան պատրաստ է վաճառել մեքենան։ Դա ավելի շատ հարկավոր է ոչ թե իրեն, այլ իր շանը, որը 3 թաթ ունի։ 79-ամյա նախագահը հայտնի է իր ծայրահեղ համեստ կենսակերպով։ Նա ապրում է հին ֆերմայում, աշխատավարձի մեծ մասը տալիս բարեգործության։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։